Արգելի բարեկամներ, այսօր մենք այստեղ ենք շատ գեղեցիկ առիթով եւ ես սրտանց շնորհավորում եմ Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի պրոֆեսոր դասախոսական կազմին, ուսանողներին, շրջանավարտներին, բուհի ղեկավարությանը համալսարանի 95-րդ տարեդարձի կապակցությամբ։ Հատկապես այստեղ ավելորդ է խոսել այն կարևոր դերի մասին, որ ունի մանկավարժական հաստատությունը իրականչուր երկրի կյանքում։ Եվ դատելով ձեր աշխատանքից, դատելով ձեր ջանքերից, բոլորից լավ դուք եք գիտակցում սա։ Մեկ անգամ ևս ուզում եմ սրտանց շնորհավորել այն մարդկանց, ովքեր հենց հիմա պարգևատրվեցին մեր հայրենիքի բարձր պարգևներով, իհարկե պարգևները հանձնվեցին իրենց օրինական տերերին, բայց համոզված եղեք, որ սա գնահատական է նաև ողջ կոլեկտիվին։ Եվ ես խորապես համոզված եմ, որ դուք ամեն ինչ անելու եք, որպեսզի Խաչատուր Աբովյանի անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի հիմնադրման 100-երորդ տարեդարձը բոլորս դիմավորենք շատ մեծ ձեռքբերումներով։ Հավատացեք, իրոք ձեր աշխատանքը չափազանց կարևոր է եւ այդ աշխատանքը գնալով էլ ավելի մեծ կարևորություն է ստանում ժամանակակից աշխարհում։ Որպես Հայաստանի շախմատի ֆեդերացիայի նախագահ ուրախ եմ եւ շնորհակալ, որ դուք հատուկ ուշադրություն եք դարձնում շախմատին եւ միշտ հանդես եք գալիս նոր նախաձեռնություններով։ Եվ պատահական չէ, որ այսօր մեզ հետ է մեր բարեկամ ՖԻԴԵ-ի նախագահ Կիրսան Իլյումջինովը, եւ բոլորովին պատահական չէ, որ մեր փորձը հետաքրություն է ներկայացնում այլ երկրների համար։ Սառնվազը նշանակում է, որ մենք ճիշտ ճանապարհ ենք բռնել։ Ուզում եմ հավատալ, որ սա լինելու է շարունակական։ Մեկ անգամ ևս սրտանց շնորհավորում եմ բոլորին համալսարանի 95-րդ տարեդարձի կապակցությամբ, եւ քանի որ յուրաքանչյուր հոբելյան, յուրաքանչյուր տարեդարձ նոր սկիզբ է առաջկա ձեռքբերումների համար, բոլորիդ մաղթում եմ բեղմնավոր աշխատանք։ Շատ շնորհակալ եմ եւ ուրախ եմ այսօրվա համար։ Շնորհակալ եմ։